Բարի երեկո, Հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Ազգային ժողովում մեկնարկել են 2023 թվականի բյուջեի կատարողականի արդյունքների վերաբերյալ նախնական քննարկումները, որոնք կտևեն մինչև հունիսի 5-ը։ Քննարկումների առաջին օրը ելույթ է ունեցել վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ քննարկումների մեկնարկը համընկել է հանրապետության տոնի հետ, և այդ հանգամանքով պայմանավորված ավելի շատ խոսել է ոչ թե թվերի, այլ հայեցակարգերի մասին։ Անդրադառնալով մի շարք հայեցակարգային հարցերի, վարչապետը նշել է, որ պետությունը պետք է ընկալվի որպես լավ ապրելն ապահովելուն միտված գործիք, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացու ձգտումը և նպատակադրումը պետք է լինի լավ ապրելը։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև արժե համակարգային ընկալումների փոփոխմանը։ Նրա գնահատմամբ մեր պետության գոյության ընթացքում այնինչ անվանել ենք անվտանգություն բավականին վտանգավոր է եղել, և միայն խաղաղությունն է, որ կարող է ապահովել անվտանգություն։ Վարչապետը խոսել է նաև բարեկեցության, կենսունակության նկատմամբ հանրության վերաբերմունքի վերանայման մասին։ Նիկոլ Փաշինյանի խոսքերով անկախությունից հետո ամենատեսանելի միտումը մեր երկրում եղել և մնում է արտագաղթը։ Որովհետև Հայաստանի Հանրապետությունը կառավարվել է, և Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը ձևավորվել է էլիտաների կողմից կամ իրենց էլիտա համարող շրջանակների կողմից, որոնց գաղափարախոսությունը առանցքայինորեն եղել է կղերա ֆեոդալական, և այդ գաղափարաբանությունը ըստ էության վերջին դարերի ընթացքում էական զարգացում չի ունեցել, այդ գաղափարաբանությունը կրթական համակարգի միջոցով ներարկվել է մարդկանց, մեզ բոլորիս, և արդյունքում մենք ստացել ենք այս ճեղքը, երբ որ մարդ, պատկերացրեք, մարդը անկախ պետությունն աստեղծում ու իր համար ապրելու տեղ ապնտրում։ Նիկոլ Փաշինյանը մանրամասն խոսել է նաև աշխատատեղերի ստեղծման հայեցակարգի, գործազերկության նվազման միտումների, հարկերի և տուրքերի գծով եկամուտների, եկամտային հարկի վերադարձի քաղաքականության, աշխատավարձի աճման միտումների և պետական բյուջետային քաղաքականության մասին։ Նրա համոզմամբ 2023-ի պետական բյուջեի ծախսման արդյունքում հասել ենք նրան, որ մարտահրավերների և սպառնալիքների փուլը հաղթահարել ենք։ Եթե 2022-2023 թվականներին ու 21-ին էլ, 20-ին էլ, մենք տեսնում ենք մեր պետությանը, գոյությունը վտանգող ուղիղ և անմիջական սպառնալիք, այսօր մենք կարող ենք արձանագրել, որ մենք կարողացել ենք վերը նշված բանաձևերի գործարկմամբ մեր պետությանը սպառնացող ուղիղ վտանգները, մեր պետությանը գոյությունը վտանգող ուղիղ սպառնալիքները կառավարել, չեզոքացնել, կարճաժամկետ իմաստով և միջնաժամկետ իմաստով, բայց մենք պետք է հասկանանք նաև, որ երկարաժամկետ իմաստով շատ կարևոր է, որ մենք այս քաղաքականությունը շարունակենք և իրական Հայաստանի ռազմավարության վրա հիմնվելով կայացնենք որոշումներ, որոնք տեղավորվում են այս տրամաբանության մեջ։ Պետք է նաև կրթության բարեփոխումների հարցում լինել հետևողական։ Երկրի ղեկավարը համոզված է, որ մեր կրթական համակարգով սովորեցնում են տարապել։ Ինչդեռ մեր կրթական համակարգով մենք պետք է սովորեցնենք ապրել, և պետք է սովորեցնենք լավ ապրել, և պետք է սովորեցնենք, որ լավ ապրելու միայն մի ճանապարհ կա։ Դա պրոֆեսիոնալիզմն է, դա աշխատասիրությունն է, դա սեփական ընդունակությունը և տաղանդը զարգացնելու հմտությունն է, դա հարստանալու և հարստացնելու հմտությունն է, և այս բանավեճն է իրականում, կրթական համակարգի շուրջը այս բանավեճն է տեղի ունենում, երբ որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը փորձում է կրթական կղերա ֆեոդալական տրամաբանությունը, որի նպատակը ապրելու միակ ձևը տառապանքը դարձնելն է, ընդ որում ժողովրդի համար, շ
շարքային մարդկանց համար։ Այդ էլիտաները իրենց բաներով, Range Rover-ներով ու Brabus-ներով բան չեն անում, բացարձակապես չեն տարապում։ Պատերազմների ժամանակ էլ չեն տարապում, խաղաղության ժամանակ էլ չեն տարապում, համաճարակի ժամանակ էլ չեն տարապում, ճգնաժամի ժամանակ էլ չեն տարապում։ Այս տրամաբանությունը մենք պետք է դուրս բերենք։ Երկրի վարչապետը խոսել է նաև Հայաստանի ժողովրդի ազգային արժեքների մասին, հերթականությամբ թվարկել դրանք, սկսած Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, պետականության, անկախության գաղափարներից մինչև ազգային խոհանոցը, նյութական ու ոչ նյութական արժեքները։ Ինչ կապ ունի սա 2023 թվականի բյուջեի կատարման հաշվետվության հետ։ Կապը ուղիղ է, որ սա էլ մյուս նպատակն է, որ բյուջեի ծախսմամբ մենք պետք է ապահովենք այս արժեքների պահպանումը և զարգացումը։ Խոսքի վերջում վարչապետը նշել է նաև թվային մի քանի տվյալներ, կարևորել այն փաստը, որ 2023 թվականին արձանագրվել է 8.7% տնտեսական աճ, ինչը 2021 թվականի արտահերթ ընտրությունների նախընտրական ծրագրով արտահայտված նպատակադրումից բարձր է։ 2018 թվականի հեղափոխությունից մինչ օրս Հայաստանի տնտեսությունը աճել է գրեթե 30%-ով, հնան մեկ շնչի աշվով 2018-ի համեմատ աճել է 37%-ով, աշխատատեղերի թիվը մոտ 200 000-ով, բյուջեի եկամուտները 2023-ին 2017-ի համեմատ աճել են 92%-ով, կապիտալ ծախսերը 3.3 անգամ, իսկ հիփոթեկային վարկով բնակարաններ ձեռք բերած քաղաքացիների թիվը 1648%-ով, սրանք շատ կարևոր ցուցանիշներ են, փաստել է վարչապետը։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանը ընդունել է Հայաստանում Բելգիայի թագավորության արտակարգելի ազոր դեսպան Էրիկ դե Մուինքին։ Հյուրի խնդրանքով ազգային ժողովի նախագահի տեղակալը ներկայացրել է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի ներկա վիճակը, տարածաշրջանային զարգացումները։ Բելգիայի թագավորություն կատարած աշխատանքային այցի շրջանակում Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը մասնակցել է Շումանի անվտանգության և պաշտպանության ֆորումի բացման արարողությանը և տարածաշրջանային ու միջազգային անվտանգության հարցերի շուրջ պանելային քննարկումներին։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը Եվրամիության արտաքին գործերի ու անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Եվրոպական հանձնաժողովի փոխնախագահ Ժոզե Բորելի հրավերով մասնակցել է Շումանի անվտանգության ու պաշտպանության ֆորումի շրջանակում կազմակերպած Եվրամիության և գործընկեր երկրների պաշտպանության նախարարների աշխատանքային ընթրինքին, որի շրջանակում քննարկվել են Եվրոպական անվտանգությանն առնչվող հարցեր։ Միջոցառման ընթացքում Սուրեն Պապիկյանը պաշտպանության բնագավառում երկողմ համագործակցության հարցերի շուրջ քննարկում ներ է ունեցել Շվեդիայի, Բուլղարիայի, Հունաստանի, Կիպրոսի և Վրաստանի նախարարների հետ։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է նաև Եվրամիության ռազմական կոմիտեի նախագահ գեներալ Ռոբերտ Բրիգերի հետ, քննարկվել են պաշտպանության ոլորտում Հայաստան-Եվրամիություն համագործակցության առնչվող հարցեր։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում համագործակցությունը զարգացնելու վերաբերյալ։ Պաշտպանության նախարարը ներկայացրել է Հայաստանի զինված ուժերի բարեփոխումների ընթացքը, քննարկվել է նաև տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Հռոմում Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Պարույր Հովանիսյանը մասնակցել է Իտալիա կենտրոնական Ասիա նախարարական 3-րդ համաժողովին։ Արտաքին գործերի նախարարի տեղակալը հաղորդակցություններ խորագրով նստաշրջանի ներկայացրել է կառավարության կողմից մշակված խաղաղության խաչմերուկ նախագիծը և դրա սկզբունքները, ընդգծելով, որ նախագիծը կարող է համակցվել գլոբալ նախաձեռնություններին։ Հովանիսյանը նշել է, որ խաղաղության խաչմերուկ նախագիծը միտված է տնտեսական փոխկապակցվածության և հարևան երկրների միջև երկխոսության խթանմանը, արգելով պետությունների ինքնիշխանության և հավասարության, իրավազորության ու փոխադարձության սկզբունքները։ Նա նաև նշել է, որ խաղաղության խաչմերուկ նախագիծը տարածաշրջանում խաղաղության ու կայունության խթանման ուղղված Հայաստանի կառավարության ջանքերի առանցքային մասն է։ Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանն այսօր Ալավարդիում կայացած ասուլիսի ժամանակ նշել է, որ աղետի հետևանքները շատ ծանր են, իսկ վնասի չափը հսկայական է։ Նախարարի խոսքով շատ ժամանակ ու ֆինանսական լուրջ միջոցներ են պահանջվելու հետևանքները վերացնելու համար։ Ամենաշատ ավերածությունները եղել են Ալավերդի քաղաքում և Ալավերդից գետի հունով դեպի Բագրատաշեն տանող հատվածներում։ Փրկարարները տարբեր հատվածներից տարհանել են մոտ 430 մարդ։
Ամենամեծ տարհանումը իրականացվել է Խարկով գյուղում, որտեղ մինչ այսօր անհնար է եղել աշխատանքներ իրականացնել։ Գնել Սամոսյանի խոսքով, մեծ ծավալի աշխատանքի արդյունքում միջպետական ճանապարհների մի շարք հատվածներ հնարավոր է եղել շահագործելի դարձնել։ Նա նշել է, որ կամուրջների վնասման հետևանքով 7 համայնք կա, որոնք դեռևս մասնակիորեն կտրված են Ալավերդիից։ Այսօր կայացել է նաև օպերատիվ շտաբի ընդլայնված կազմով հերթական նիստը։ Նախարար Սանոսյանը շտաբի անդամներին տեղեկացրել է M6 միջպետական մայրուղու որոշ հատվածների անցանելի դարձնելու, ինչպես նաև երկաթուղու աշխատանքը մինչև այրում կայարան և այնտեղից արդեն բեռնատարներով բեռը տեղափոխելու ուղղությամբ տարվող աշխատանքների վերաբերյալ։ Նախարարը նշել է, որ սննդի և ջրի կարիք չկա, կան բավարար պաշարներ, որոնք ըստ կարիքի պաշխվում են բնակիչներին։ Հունաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Դավուշի և Լոռու մարզերում տեղի ունեցած հեղեղումների վերաբերյալ։ Հունաստանն իր ցավակցությունն ու զորակցությունն է հայտնում Հայաստանի ժողովրդին կորցված կյանքերի և երկրի հյուսիսային նահանգներում հորդառատ անձրևների պատճառած մեծ վնասի համար։ «Մենք պատրաստ ենք աջակցելու», ասված է Հայաստանում Հունաստանի դեսպանության տարածած հաղորդագրության մեջ։ Իրանի կարմիր մահիկի ընկերությունը պատրաստակամություն է հայտնել հումանիտար օգնություն ուղարկել Հայաստանի Լոռու և Տավուշի մարզերում հեղեղումների ստուժածներին։ Ընկերությունը նաև պատրաստակամություն է հայտնել օգնության խմբեր ուղարկել տուժածներին ծառայություններ մատուցելու համար։ Ավարտեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։
Նոր Կալեդոնիայում անկարգություններ հրահարելուց հետո Բաքուն այժմ էլ փորձում է Փարիզի համար խնդիրներ ստեղծել Պոլինեզիայում։ Ֆրանսիային պատկանող այդ նահանգում Ադրբեջանն աջակցում է անջատողական շարժումներին։ Ալիևի վարչակազմի գաղափարախոսների հրավերով այսօր Բաքու են ժամանել Պոլինեզիայի անջատողականների առաջնորդները։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, արդյոք կանչել են ցուցումներ տալու։ Հիշեցնեմ, ի պատասխան Ֆրանսիայի կողմից Հայաստանի աջակցության անցած տարվա հոկտեմբերին Ադրբեջանի իշխանությունները Բաքու էին հրավիրել ֆրանսիական նախկին գաղութների, իսկ այժմ ինքնավարությունների անջատողական կազմակերպությունների առաջնորդներին։ Խոսքը Նոր Կալեդոնիայի, ֆրանսիական Պոլինեզիայի, Մարտինիկայի եւ Գայաննայի մասին է։ Բաքվում Ադրբեջանի նախագահի աշխատակազմի նախաձեռնությամբ եւ մասնակցությամբ ձևավորվել է այսպես կոչված Բաքվի նախաձեռնող խումբ կոչվող միավորումը, որի նպատակն է օգնել այդ հիշատակած նահանգների Ֆրանսիայից անջատմանը։ Պաշտոնապես հայտարարում են, որ նպատակն է ազատ օգնել իրենց ազատվել գաղութատիրությունից։ Ըստ էության, սա անջատողական շարժման հրահրման շտաբ է, որը գործում է Ադրբեջանի ֆինանսավորմամբ եւ ղեկավարությամբ։ Եվ այդ կազմակերպության, Բաքվի նախաձեռնող խումբ կոչվող կազմակերպության հրավերով Բաքուն այսօր հրավիրվել ֆրանսիական Պոլինեզիայում իշխող եւ անջատողական համարվող Տավինի կուսակցության ղեկավարները, Քարորիա բավական ժամ երկարատև այցով։ Նշեմ, որ ֆրանսիական Պոլինեզիան Ադրբեջանից գտնվում է 17,000 կիլոմետր հեռավորության վրա, բայց Բաքվի իշխանությունները համարում են, որ պարտք ունեն որոշելու, թե ինչպիսին պետք է լինի վաղվա օրը Պոլինեզիայում։ Դա 118 մանր կղզիներ են, որոնցում ընդհանուր առմամբ մոտ 250 կամ 270 հազար բնակչություն կա։ Եվ այդ կղզու անջատողական կուսակցության առաջնորդներին Բաքվում ընդունել են որպես պաշտոնական անձանց, ինչպես պետական գործիչների են ընդունում։ Հանդիպումներ են ունեցել խորհրդարանում, կառավարական կառույցներում, Ադրբեջանում իշխող կուսակցության ղեկավարությունում։ Իսկ վաղը Ադրբեջանի մեջլիսում կանցկացվի կոնֆերանս, որին անունը արդեն շատ բան է ասում։ Կոնֆերանսը կոչվում է ֆրանսիական Պոլինեզիայի դեկոլոնիզացման իրավունքը։ Ըստ էության, սա բացահայտ միջամտություն է Ֆրանսիայի ներքին գործերին, այսպիսով Բաքվի իշխանությունները ազդակ են ուղում Փարիզին այն մասին, որ Նոր Կալեդոնիայից հետո հաջորդը լինելու է Պոլինեզիան։ Գիտենք, որ Նոր Կալեդոնիայում Ադրբեջանի կողմից հրահարված անկարգությունների արդյունքում անգամ մարդկային զոհեր եղան, այժմ Բաքվի իշխանությունները ակնարկում են, որ նույնը ցանկանում են կամ կարող են անել արդեն նաև Պոլինեզիայում։ Այսինքն, ազդակ է, կամ Ֆրանսիան պետք է հրաժարվի Հայաստանին աջակցելուց, կամ պետք է պատրաստ լինի ցավոց հարվածներ ստանալ Բաքվից այլ հատվածներում, այլ տարածքներում։ Եվ սա առաջին նման քայլը չէ Ադրբեջանի կողմից։ Հունվարին, երբ Ֆրանսիայի Սենատը ընդունեց Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ ենթադրող օրենքը, Ադրբեջանի մեջլիսի պատգամավորները հայտարարում էին, որ կարող են քննարկել Պոլինեզիայի, Կորսիկայի եւ Նոր Կալեդոնիայի անկախության ճանաչման հարցը։ Մի բան, ինչը իրենք այդ հիշատակած նահանգների քաղաքացիները կարծես չեն էլ պահանջում։ Արդյոք իսկ Նոր Կալեդոնիայում վերջին անկարգությունների հետ Ադրբեջանի կապը արդյոք ապացուցված է։ Դե Ֆրանսիայի ներքին գործերի նախարար Ժերալդ Դարմանենը ասել է, որ դա ապացուցված փաստ է եւ կարիք չկա նոր փաստեր բերել, որոնք կօգնեն դրանում համոզվել։ Այդ նույնն էր հայտարարել նաեւ Եվրախորհրդարանի օտարերկրյա միջամտության հարցերով կոմիտեի նախագահ Ռաֆայել Գլուքսմանը։ Այժմ Ֆրանսիայի ազգային ժողովում քննարկում են, թե երբ թե եւ ինչպես ձևավորվեն, ինչ ընթացակարգով պետք է ձևավորվի հատուկ խորհրդարանական հանձնաժողովը, որը լիազորված կլինի հետաքննել Ադրբեջանի մասնակցությունը եւ առնչությունը Նոր Կալեդոնիայում այդ զանգվածային անկարգություններին։ Երբ հաստատվի Ադրբեջանի մասնակցությունը, արդեն հնարավոր կլինի սպասել Փարիզի կողմից կոնկրետ խիստ քայլերի Բաքվի իշխանությունը
պաշտոնների դեմ։ Սենատոր Վալերի Բուայեն իր տարբերակն է առաջարկել, ասել է, որ Ադրբեջանի դեմ Ֆրանսիայի խորհրդարանը պետք է նոր պատժամիջոցներ կիրառի եւ առաջարկել է օրինակ քննարկել ադրբեջանական ակտիվների սառեցման հարցը Ֆրանսիայում, հավաքել այդ վերահսկել այդ բոլոր գումարները եւ ուղղել դրանք Նոր Կալեդոնիայում անկարգությունների հետևանքների հաղթահարման համար։ Մոտ 1 միլիարդ դոլարի վնաս է կրել Ֆրանսիայի պետությունը այդ անկարգություններից։ Առաջարկվում է 1 միլիարդ դոլարի գումար սառեցնել Ադրբեջանին պատկանող ակտիվներից եւ ուղղել այդ նպատակների։ Որքանով է հնարավոր, որ Բաքվի միջամտության շնորհիվ անջատողական շարժումը Պոլինեզիայում հաղթի։ Իսկապես Պոլինեզիայում վերջին տարիների ընթացքում նկատվում է որոշակի աճ սեպարատիստական անջատողական տրամադրությունների։ Մասնավորապես գիտենք, որ անցած տարվա մայիսին Պոլինեզիայի նահանգային ընտրություններում հաղթել է անջատողականների Տավինի կուսակցությունը, այն ստացել է քվեարկությանը մասնակցածների 44% ձայնը։ Այսինքն դա բավական էր նահանգում իշխանություն ձևավորելու համար, կառավարություն ձևավորելու համար, բայց ոչ հանրակրկվում հաղթելու համար։ Այսինքն 44%-ը այնուամենայնիվ հաղթանակ չէ, չի ապահովի հանրակրկվում, եթե այդպիսի հանրակրկվե համարձակվեն Պոլինեզիայում անցկացնել։ Հավանաբար դա է պատճառը, որ Պոլինեզիայի անջատողականները չեն ցանկանում շտապել այս հարցում, օրինակ ունենալով իրենց արչև, թե ինչ ճակատագիր ունեցավ Նոր Կալեդոնիայում անկախության հանրակրկվե։ Այնտեղ 3 անգամ հանրակրկվե են անցկացրել եւ 3 անգամ էլ ժողովրդի մեծ ամասնությունը դեմ է արտահայտվել Ֆրանսիայից անջատմանը։ Ես վստահ եմ, որ Պոլինեզիայում կլինի նույնը, եթե հանրակրկվե անցկացնեն։ Շնորհակալություն։ Թուրքիայի ազգային անվտանգության խորհուրդը երեկվա խորհրդի նիստի վերաբերյալ հրապարակած հայտարարությամբ նաև հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացին է անդրադարձել։ Ըստ հայտարարության, Անկարան աջակցում է Երևանի եւ Բաքվի միջև խաղաղության համաձայնագրի կնքմանն ու խաղաղության ապահովման ջանքերին։ Մինչ այդ Թուրքիայի նախագահը ասել էր, թե Բաքվի եւ Երևանի միջև խաղաղության գործընթացն ընթանում է դրական ուղղությամբ, նշել, որ Անկարան ուշադիր հետևում է գործընթացին։ Հրաստանի հարցը Եվրոպական խորհրդի օրակարգում է Միացյալ Նահանգների պետքարտուղարն էլ մեկնում է Մոլդովա։ Հետ խորհրդային տարածքում տեղի ունեցող իրադարձություններին արևմուտքում ամենայն ուշադրությամբ են հետևում եւ փորձում հրատապ միջոցներ ձեռնարկել։ Հրաստանում օրը շարունակ չեն լռում բողոքի ցույցերը, դրանք սկսվեցին այն բանից հետո, երբ շրջանառության մեջ դրվեց օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագիծը, որը դրա հակառակորդները անվանեցին օտարերկրյա գործակալների օրենք։ Չնայած բազմամարդ ցույցերին, օրինագիծը անցավ խորհրդարանական բոլոր լսումները։ Երկրի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին մի քանի անգամ դեմ էր արտահայտվել եւ ի վերջո վետո կիրառեց, բայց կառավարությունը այլ քայլի գնաց, իրավական միջոցներով փորձելով հաղթահարել այդ արգելքը։ Մայիսի 28-ին Վրաստանի խորհրդարանը լիագումար նիստի ընթացքում հաղթահարեց օրենքի վրա նախագահ Սալոմե Զուրաբիշվիլիի դրած վետոն։ Վետոն հաղթահարելու օգտին կողմ քվեարկեց 84 պատգամավոր դեմ 4-ը։ Առաջկա օրերին օրենքը կրկին ուղարկվելու է նախագահի ստորագրմանը, բայց այս անգամ նախագահի մերժումից հետո այն կարող է ստորագրել խորհրդարանի խոստակը եւ օրենքը ուժի մեջ կմտնի։ Մինչ այս էլ այս ամենին քննադատությամբ նայող Եվրամիությունը միանգամից արձագանքեցին։ Օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքը հակասում է Եվրոպական միության հիմնական սկզբունքներին եւ արժեքներին, բացասաբար ազդելով Վրաստանի դեպի Եվրոպական միության ուղու վրա։ Մենք դիտարկում ենք բոլոր տարբերակները եւ կոչ ենք անում կառավարությանը վերահաստատել դեպի Եվրոպական միություն ձգտումները։ Եվրոպական խորհրդի նախագահն էլ հայտարարեց, որ հարցը ներառվում է Եվրոպական խորհրդի օրակարգում։ Խորհրդարանում թափանցիկության մասին օրենքի ընդունումը հետքայլ է եւ Վրաստանին ավելի հեռու է տանում դեպի Եվրամիություն ուղուց։ Այդ իսկ պատճառով հաջորդ Եվրոպական խորհրդի օրակարգում կավելացնեմ Վրաստանը։ Խորհրդի հաջորդ նիստը տեղի կունենա հունիսի վերջին։ Ուշագրավ է, որ այս ամենը տեղի է ունենում այն պայմաններում, երբ դեռ անցյալ տարվա վերջին Վրաստանը Եվրամիության անդամության թեկնածու էր դարձել։
Վրաստանում տեղի ունեցող գործընթացների մասին մտահոգություն հայտնել էր նաև Միացյալ Նահանգները։ Իսկ այժմ Միացյալ Նահանգներում դժգոհություն առաջացրել են նաև Մոլդովայում որոշ հայտարարությունները։ Այսօրվանից մեկնարկում է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի կարճատև եվրոպական շրջագայությունը, որի առաջին կանգառը Մոլդովայի մայրաքաղաքն է։ Մոլդովա այցը տեղի է ունենում Միացյալ Նահանգների պաշտոնյաների հայտարարությունների ֆոնին, որ երկիրը բախվում է ռուսական ազդեցության գործողություններին։ Պետքարտուղարությունում Եվրոպայի գծով Միացյալ Նահանգների գլխավոր դիվանագետ Ջեյմս Օբրայնը ուրբաթոր է լրագրողներին ասել է, որ Միացյալ Նահանգները ամենայն հավանականությամբ կհայտարարի Մոլդովայի էներգետիկ անկախությանը աջակցելու փաթեթի մասին, առանց մանրամասնելու։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Ռուսական առաջին ալիքի սփռումը Հայաստանի տարածքում դադարեցվել է Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյան Արմեն Պրեսին պարզաբանել է, թե ինչ հիմքով է դադարեցվել ռուսական հեռուստաընկերության հեռարձակումը։ Համաձայն Հայաստանի հեռուստատեսային և ռադիոհաղորդիչ ցանց ընկերության և առաջին ալիք համաշխարհային ցանց ընկերության միջև գործող պայմանագրի, առաջին ալիք համաշխարհային ցանց ընկերությունը չի կատարել իր պայմանագրային պարտավորությունները, կուտակելով 2.5 ամսվա պարտք։ Ռուսական ալիքի ORT-ի սփռումը հանրային մուլտիպլեքսում ժամանակավորապես դադարեցվել է, մինչև պարտքի ամբողջական մարումը, նշել է նախարարը։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով մայիսի 31-ին ժամը 10-ից մինչև ժամը 15-ը կդադարեցվի Տավուշի մարզի ծաղկավան բնակավայրի գազասպարողների գազամատակարարումը։ Պլանային աշխատանքներ Թումանյանի ԳԲԿ-ի կապիտալ նորոգում իրականացնելու նպատակով մայիսի 30-ին ժամը 9-ից մինչև մայիսի 31-ը ժամը 21-ը կդադարեցվի Լոռու մարզի Թումանյան քաղաքի Այգեհատ, Դանուշավան, Օձուն, Ամոջ, Կարմիրաղեկ, Լորուտ, Մարծ, Արևածակ, Արդվի, Հագվի, Դսեղ, Մղարտ, Աթեր, Քարինչ, Չկալով, Դեբետ, Ձորագետավան բնակավայրերի գազասպարողների, Թուֆենկյան ընկերության հյուրանոցային համալիրի, Ամարտ կենտրոն ընկերության, Սարքիս, Ձաղիձոր ընկերությունների ԱԳԼՉԿ-ների և հարակից այլ տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպարողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram-ի ալիքին։ Այսքանը կհանդիպենք ժամը 22-ին առայժմ։Փոխաշի դրա համար բանարացի երրորդով կարաչ փոխի ոչինչ երրորդով
Պաշտոնապես գործարկվել է Հայաստանում խոշորագույն եւ ամենահզոր տվյալների մշակման կենտրոնը, մանրամասները մեր վերջին տեսանյութում։ Հորիզոնում այսօր այսքանն էր, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով խաղաղ եւ բարի գիշեր։